Մի տեղ բարի երեկո, մի տեղ բարի լույս, սիրելի ժողովուրդ։ Ես արդեն այսօրվա ընթացքում երկրորդ անգամ ենք թողում ձայնային, այսօր ապրիլի 21-ն է, տեղական ժամանակով երեկոյան ժամը 22:00։ Ուրեմն, այսպիսի մի բան, որը հասցեագրված է Սեյրան Մուշեղիչին, Գասպարյան Օնիկին եւ մյուս բոլոր զինվորականներին։ Քանի որ ես ինքը զինվորական եմ, ուզում եմ դիմեմ հենց իրենց։ Ինձ տեղեկացրեցին, որ Սեյրան Մուշեղիչ, դուք հայտարարել եք, որ 273 կիլոմետրանոց պաշտպանական գծից Հայաստանը պաշտպանել է 265 կիլոմետր եւ Հայաստանի Հանրապետության անբարոյականի զավակի հրամանով զորքը տվել է հետնահանջ, որի արդյունքում հակառակորդը 100 կիլոմետր ճակատային գծով ունեցել է առաջ խաղացում։ Գասպարյան Օնիկն էլ իր հերթին այնտեղ է էլ ելույթ ունենում, ասում է, ես փակ քննարկում պետք է անեմ, բացահայտելով 44 օրյա պատերազմը։ Ես չգիտեմ Գասպարյան Օնիկը ինչ փակ քննարկում է ուզում անի, բայց ես ուզում եմ ուրեմն դիմեմ Գասպարյան Օնիկին։ Պարոն Գասպարյան, եթե դուք ինչ-որ մի բան ուզում եք քննարկում անել, ուրեմն ունեցեք տղամարդկություն, հա, եւ քննարկումը արեք բաց։ Նամանավանդ այդ բաց քննարկումը որ անեք, խնդրում եմ պատասխանեք իմ հարցին, որը ես մշտապես տվել եմ եւ ձեզ, եւ Սեյրան Մուշեղիչին, եւ Դավիթ Տոնոյան երևույթին։ 72 ժամ ադրբեջանական 8000-անոց զինված բանակը ինչ էր անում X տեղանքում, բաց երկնքի տակ, եւ ոչ մի սնարյադ այդ զորքի գլխին չընկավ։ Այդ նույն զորքն էլ հետագայում զուռնա-դհոլով մտավ Շուշի։ 72 ժամ այդ դեպքի հետ կապված ես իմ հաղորդումների ժամանակ տեղադրել էի նաև օպերատիվ տեսանյութը, որը որ նկարահանել էին մեր զինվորականները, բաց երկնքի տակ ադրբեջանական զորքը, այնտեղ մի հատ գրադի մեքենա աշխատում էր, ու դրանցից ոչ մի բան չէր մնում, պատերազմն էլ ավարտում է մեր հաղթանակով։ Ղարաբաղն ասում է, Ղարաբաղի ՊԲ-ն ասում է, Հայաստանը պիտի խփի, Հայաստանը ասում է, Ղարաբաղը պիտի խփի։ Ստեղից հետևություն, որ ոչ նրանք են խփել, ոչ դուք եք խփել, որովհետև ունեցել եք հրաման խնայել ադրբեջանական զորքին, փոխարենը կոտորել մեր զորքին։ Ուրեմն զինվորականները միշտ առաջնահերթության սկզբունքով պետք է շարժվեն ի փառս եւ ի շահս իրենց երկրի։ Տեսեք, այս մեծ երկիրը որ կա, ստեղ էլ քանի զինվորական դիմում գրեց, 16 գեներալ բարձրաստիճան դիմում գրին, դուրս եկան, ասին մենք հանցավոր հրաման չենք կատարի, մենք մեր զորքին չենք կոտորի, գրին հելան։ Ճիշտ է, մտեք լուրերը նայեք։ Այսինքն դա խոսում է, որ այդ մարդիկ իրոք զինվորական են եւ կառչած չեն եղել աթոռից ու փողից։ Դուք կատարել եք հանցավոր հրաման, տվել եք զորքին հետ նահանջ, կոտորել եք մեր սեփական զորքը, չեք կոտորել հակառակորդի զորքը, հանուն ձեր պաշտոնի, չեք կալանավորել պետական դավաճանին, դուք զինվորականներով։ Հիմա հելել եք ամեն մեկը, դուք քո հերթ, դուք ձեր հերթին, ընկեր Գասպարյան, Դավիթ Տոնոյանը իա հերթին, Սեյրան Մուշեղիչը, Ռուզիկիս մարդը իա հերթին, ինչ որ սենց խառնի խուռն բաներ եք խոսում, օդում կախված եւ այլն։ Եղբայր, պարոնայք սպաներ, տղամարդ եղեք, օֆիցեր եղեք, բան ունեք ասելու, ես գիտեմ որ դուք ունեք ասելու, հելեք հրապարակային կերպով դրա մասին հայտարարեք, տվեք ինքնախոստովանական ցուցմունք եւ դրեք, թող ժողովուրդը տեսնի, լսի։ Ասեք այն ինչ որ ասում էր Վարդան Ղուկասյանը ամբողջ պատերազմի ժամանակ։ Ես մայոր եմ եղել, դուք գեներալ գնդապետ ու գեներալ լեյտենանտ եք եղել։ Կաշկանդված եք, գնացեք հարևան երկիր, Վրաստան, Ռուսաստան, չգիտեմ որտեղ եք ուզում, բացի Թուրքիայից եւ Ադրբեջանից։ Գնացեք այնտեղ, այնտեղից խոսացեք։ Դրեք հրապարակեք, փաստեր հանեք, ձեր մեղքն էլ ընդունեք, խոստովանեք, որ դուք տկարամիտ եք, վախկոտ եք, չգիտեմ, ձեր տեղում դիրքում չեք գտնվել, պաշտոնից կախված եք մնացել, սխալ ենք եղել, ժողովուրդ ջան, մեզ հետո կդատեք կամ չեք դատի, թող որոշի արդեն ժողդատարանը, բայց էսպես է եղել, ոչ թե հիմա այն տունը մնացածներին նման մեկը մեկի բոս պոռիկ, բոս պոռիկ, ես կլինեմ փակ քննարկում, որ փակ ես անում, էլ այդ քննարկումը ո՞ւմ է պետք, ո՞ւմ է պետք։ Ես ոնց էլ ա դրեցի, սաղ ապացուցեցի, հրապարակեցի, որ պատերազմի ժամանակ առևտուր եք արել, պատերազմի ժամանակ հակառակորդին չեք խփել, մեր զորքին կոտորել եք, ռեպը անջատել եք, այդ բայրակթարերը անպատիժ ճախրել են Արցախի երկնքում։ Բայ այդ բայրակթարը Ուկրաինայում խի անպատիժ չի ճախրել։ Ու ինչ եղավ այդ բայրակթարը։ Բայրակթարը հլնում ա, ռեպը միացնում ես, վիժում ա, տպվում ա գետին։ Բա դուք էլ միացնեք, խի եք անջատել։ Արցախ Տելեկոմի անտենաները ոնց եք փոխել Ադրբաջան թել եւ այլն եւ այլն, այսինքն հայ զինվորը կռվել է ոչ թե մենակ ադրբեջանցի զինվորների դեմ կամ բանակի դեմ, այլ նաեւ ձեր դեմ։ Իսկ այն զինվորականները, ոնց որ Ավագյան Հովիկը, Վարդենիսի նախկին գնդի հրամանատարը, հետո Ղարաբաղի ՊԲ հրամանատարի տեղակալը, ով է որ չի ենթարկվել ձեզ, դուք միշտ գլուխը կերել եք, ջալալախառն հանդերձ։ Ջալալն էլ ա մասնակցել դրան, հասկանում եք։ Շուտ թե ուշ, վստահեցնում եմ ձեզ, այս ամենը դուրս ա գալու ջրերից։ Վարդան Ղուկասյանը գալու է վարչապետ եւ այս քաքը հանելու է ջրի երես։ Եւ մեշոկներով, վագոններով գնալու եք բերդերը պետական դավաճանություն ծանր հոդվածով, որը մինիմում նախատեսելու է պատիժ ցմահ ազատազրկում։ Մաքսիմում արդեն գիտեք ինչ ա։ Ուստի հիմիկվանից էլ եք ինքնախոստովանական ցուցմունք տվեք, որ գոնե ցմահ չտաք, եթե 20 տարի, 25 տարի, մինիմում 18-17։ Թե չի փակ քննարկում, պարոն Գասպարյան, օրինք, փակ քննարկում ում համար ես անում։ Ինչ ես ուզում փակ քննարկումով, որ ինչ անես, ում ականջի հասնի տա։ Բա ում ես ասելու, հեռախոսը դիտեմը, կնոպկեն սխում ես, մտնում ես, խոսում ես։ Կարսերյան Մուշեղիչ, դրա մասին խի ես որ հայտարարում։ Հələ իր ազգային ժողովի ամբիոնից հայտարարեիր։ 5 տարի դեպուտատ էիր։ Ալեն Սիմոնյանը ոնց ուզում թքում էր վրես։ Ճիշտ է, ճիշտ է, վիդեոները կա։ Թե դու ոնց ես եղել պաշտպանության, դու ոնց ես եղել իմ նախարարը, ես չեմ կարող հասկանալ։ Էն Սեյրան Մուշեղիչ եւ էս Սեյրան Մուշեղիչ, մեկ ոնց են քեզի լուրջ մարդու տեղ դրել, լավ, ես չեմ կարող հասկանալ։ Չի կարելի։ Տեսեք, այս երկրի զինվորականների օրինակը վերցրեք, քանի գեներալ, դիմում գրի, ադմիրալ, գեներալ, դիմում գրին, հելան ասին մենք չենք կարող այս մարդու հետ աշխատենք, այս մարդը հիվանդ է։ Գրին հելան, ավելի լավ է այդպես, քան թե տանեն հազարավոր ամերիկացի զինվորների եղբայրական գերեզման Հորմուզում թաղեն։ Բայց դուք մեր զինվորներին տարաք ու թաղեցիք հանուն ձեր պաշտոնի։ Հիմա հելել եք ասում եք փակ քննարկում պիտի անել։ Փակ քննարկումը ում քամակը կոխեմ։ Եղբայր, օֆիցեր ես, գեներալ ես, բա ում ես ասելու հրապարակային հելացավ։ Մեռ ասելով։ Նորից եմ ասում, ոչ Տաշիր Սամոն, ոչ Ռոբիկը, ոչ այնտեղ Նիկոլ եւ այլն, դե բաստե պարզա, ոչ մեկ չի բացահայտելու 44 օրյա պատերազմի արդյունքները ջրերից չի հանելու, այնա պարլամենտում նստած էր ռոբիկականները, թող հանեն ջրերից։ Հանձնաժողով էին ստեղծել, այս 5 տարի քննարկում են, ինչ են քննարկում, չգիտես, ինչ ես քննարկում են, ասում ոչ մի բան, ոչ մի բան, դե ինչ եք արել։ Այն ակրավը, որ բան պատգամավոր է դառել, ժողովուրդ օրաթերթի։ Ոչ մեկ։ Ես ուզում եմ, որ այս ժողովուրդն իր ականջին օղ անի։ Ցույց տվեք մեկին, այսով այդ վարչապետի թեկնածուներից, ով ասում է, որ 44 օրյա պատերազմը սաղ քաքութեք հանելու է ջրերից եւ պետական դավաճանները դատվելու են։ Ցույց տվեք մեկին, ով ասում է Արցախը պիտի հետ վերադառնա։ Ցույց տվեք մեկին, ով ասում է, որ փախստականներ Արցախը պիտի հետ գնան Արցախ, իրանց տունը տեղում ապրելու։ Իսկ ադրբեջանական զորքը պիտի դուրս գա Հայաստանի տարածքից։ Ես պատերազմ չեմ քարոզում։ Ես ասում եմ, երկիրը պիտի ունենա բանակ։ Բանակ ունեցավ, այս ամենը տեղի կունենա, ոչ թե որոշակի բոզի տղեկ հիմա ասեմ երկրի ողնաշարը ոստիկանությունը։ Ես այս ղեկավար չգիտեմ, ով ասի երկրի ողնաշարը ոստիկանությունն է։ Երկրի ողնաշարը դա բանակն է։ Հարևան երկրին տեսեք, օրինակ վեկալեք։ Ոնց է աջ ու ձախ ցայմ։ Ու ոչ մեկ վրեն չի կարող, խի որովհետև բանակ ունի։ Որովհետև ձեր նման բոզի տղեկ այնտեղ նստած չեն։ Նիկոլի նման բոզի տղեն այնտեղ նստած են, հիմա հարևան երկիր Պարսկաստանից ոչ մի բան չէր մնացել։ Ատրպատական անցել, անցել Ադրբեջանին, էն մի կողմն անցել էր, Պարսի բանին, արաբներին, էն մի կողմը թուրքերին, կմնար մի հատ Թեհրան, էն էլ յակա չկա։ Էն մեկ ինչ անում, ում դեմ է անում, ովքեր են հետևը կանգնել, որովհետև այդ երկիր, այ որ ասում է դուխով, այ դուխովը դա է, դուխ ունի։ Իսկ այս բոզի տղեն եկավ ու դուխի հերը անիծեց։ Հիմա էլ ուզում է վերարտադրվի։ Ու հլնում է, ասում է, ով որ սրան նրան բանտրի, բայց իմ անունը ռիշ անում տա։ Ուրեմն ես իմ ինչ երեն։ Ու այդ կուսակցության ռոբիկականներին, որ դրանց քրφում է, հանրապետականներին եւ մյուսներին, որ Նիկոլ Բոզի տղեն դրանց քրֆում է, իրանք չեն էլ ասում, էդ ում ընտրողին ես բան ասում, այ Բոզի տղա։ Իմ ընտրողին բան ասեմ, մորը կլացացնեմ։ Այն ասում են, լացացնում են։ Դուք ձեր ընտրողին չեք կարող պաշտպանել։ Դուք երկիրը ո՞նց եք պաշտպանելու։ Որոշակի վիժված է, հելում ասում են, սիստեմա կա, սիստեմա։ Էդ է սիստեման։ Գասպար Անոնիկ, բան ունես ասելու, հրապարակային հելի ասա, չէ, գնա կոֆե խմի նստի տեղդ, մինչև հունիսի 6-ից հետո քեզի կբերեն էդ իմ կաբինետ։ Այն ժամանակ եք խոսաս։ Այսօր այսքանը, հարգանք ձերով, ամենայն հայոց Վարդան Ղուկասյան։